Տիկին Պողոսյան, նախկուզ էի ասեք, թե հիմա ինչ վիճակ է Արակիս տարածքում, համալիրի, ինչպես եք կյանքի պայմանները հոգում, ինչի կարիք ունեք։ Ասենք վրանի տակ ապրողը ինչի կարիք պետք ալ, ամեն ինչի, ոչ հիգենայի պարակ, ասենք հիգենակային տեղ, ոչ մի բան, երեխաները փողոցում, ավազի հողերի մեջ, ամեն ինչի կարիք էլ կա, բայց փառք Աստծո, մենք կարողանում ենք այդ ամեն ինչը մեկ մեր ձևով լուծենք, ուղղակի մեզ այն է պետք, որ պատասխանեն վերևից ինչնի, ինչ-որ մի տվյալ ազնվորություն և պատասխանի մեր բոլոր հարցերին, տան մեր պատասխանի հարցերը, ուրիշ ոչինչ իրանցից չենք ուզում, այդ մնացած ամեն ինչի կարիքը մենք կարողանում ենք հոգալ։ Նաև ձեզանց մի քանոքի կառավարություն են գնացել հանդիպումն ուսևորևէ պաշտոնյայի հետ, ի վերջո կառավարությունից ինչ-որ նոր բան ասել են ձեզ, ինչ եք ակնկալում իրենցից, ինչ են պատասխանում։ Մեզ ոչ մի պատասխան էլ իրանք դեռ չեն տվել, ոչ մեկ չունի մեր հարցի պատասխանը, ոչ մեկ, ում դիմում ենք, ոչ մեկ չեն կարողանում շարադրեն իրանց բարերը նորմալ, որ կարողանան մեր հարցի պատասխանները տալ, ոչ, միայն այն կասեմ, որ 2016 թվից այդ շենքերը, որ այդտեղ ավիրված մնացել է, ու ժողովուրդը կամաց-կամաց որեկան սկսեցին ապրելը, նոր իրանց պետք է կավ այդ շենքերը, չէ որ մինչև այդ իրանք կարող էին մոտենալ և այդ շենքը վերցնեն, քանի ժողովուրդ չէր ապրում, չէ որ այդ ժողովուրդը քրտնաջան աշխատելա, քար աշարել, պատաշարել, չէ, ամեն պարագաներ ստեղծելա, ու այդքանից հետո տեսան, որ ժողովուրդը դա արելա, նոր որոշեցին, որ վերցնեն մեր ձեռքից այդ շենքը, հասկացանք, անօրինական ենք, թե թող հիմա իրանք օրինական մեզ պատասխան տան, ռեալ պատասխան։ Իսկ ձեր գույքերը շատ են վնասվել։ Մեր գույքերը, ասեմ, մեզանից գույքեր չի մնացել, որը որ թալանել են, որը որ տարել են, ոստիկանները, կարամ հատ առ հատ իրանց դեմը կանգնեմ, ասեմ, ոստիկանները թալանել են, որ մեր բոլորի գույքերը։ Այնտեղից հերքում են, որպեսզի բան։ Այնտեղից չեն կարա հերքեն, ոչ մեկ չի կարա հերքի, եթե իրանք մեզ ժողովրդին թողում են ներս, ամեն մեկը մտնի իրա բնակարան ու մեր հետ դնում են ոստիկաններ, ասենք, որ մեկը կարամ ես մտնեմ ուրիշի բնակարանից ինչ-որ մի բան գողանամ, դա բացարվում է, ոստիկաններն են գողերին բռնում, բայց հիմա ես ասելու եմ ու ելևի ասում, մեկը պետք է լինի, որ ոստիկաններին բռնի, ոստիկաններին հետևի, բացի այդ էլ մնացած բոլոր մարդկանց գույքերը, ով որ հնարավորություն չուներ տանելու, տարել են, լծրել են ինչ-որ մի կացարան, այնտեղից գնացել են, որ վերցնեն, տեսել են բոլորը կոտրված, այնտեղ իր չի եղել, որ այդ մարդիկ կարողանան իրանց վեշերը տանեն, բա դրանց պատասխանը ով է տալու։ Այսօր ինչ եք պատրաստվում անելու։ Այսօր պատրաստվում ենք, որ իրանք իջնեն ու ռեալ տան մեր պատասխանների հարցերը, եթե չէ մենք արդեն գիտենք ուրիշ ձևերով կդիմենք իրենց, արդեն հոգնել ենք, իրանք գիտեն, որ մենք ենտեղից դուրս են գալու, մենք ենտեղից դուրս չեն գալու, մենք պայքարելու ենք մինչև վերջ, չեն թողի, չեն պատասխանի մեր հարցերը, խնդրեմ, այս ծերից այն ծեր պեկի շենքնա, բոլորս մեր իրերով կգանք ու կդիմ, այստեղ կբնակվենք, ուրիշ տեղ չունեն գնալու, եթե իրանք կարողանում են ապրեն, իրանց կարիքները հոգան, իրանց երեխեքը հաճախեն ամենաթանկանոց դպրոցները, իրանց երեխեքը ուտեն ամենաթանկանոց ուտելիքը, այսօրվա օրով մեր երեխեքը ոչ դպրոց են հաճախում, ոչ էլ կարողանում են նորմալ ինչ-որ մի բան ուտեն, մենք էլ ենք պահանջում, որ մեր երեխեքն էլ իրանց երեխեքից պակասը չեն, ունենան նման պայմաններ, կտրել են մեր երեխեքի նպաստները, որպես ինչ, ինչի համար, աշխատում ենք, հարկ ենք մուծում, չէ իրանց, որ մենք աշխատում ենք, իրանց մեր ամեն մեկի աշխատավարձով բյուջե են, չէ լցնում, հիմա ինչ անցել են երեխեքի նպաստներից բյուջե լցնեն, հերիքա, խիստ սեղանից ինչ-որ մի բլյուտ ա պակասել իրանց, այդ փողերով պետք այդ բլյուտը լրացնեն, հերիքա, պահանջում են, թող մարդավարի վերևից իջնեն, պատասխանեն մեր հարցերին։ Նպաստի տրամադրում ինչ հիմքով է դադարեցել, նշեցիք, որ նպաստը կտրել։ Հինգատ երեխա ունի, ասենք, մեր հետից մի մայրիկ, իրան նպաստը կտրել են, գնացել են, որ նպաստ ստանան, ասել են, որ ձեր նպաստը կտրված է, ու իրանք պատասխան չունեն, թե ինչի ա կտրված այդ նպաստը։ Չէ, այդ կինը էստեղ չի, որտեղ երեխաներից երկուսը հիվանդ են, չէր կարող գալ։